Մի քանի օր է, ինչ ամբողջ համացանցը ողողված է Հայկոյին նվիրված համերգային կադրերով։ Կատարումներով են ներկայացել Գրիշա Աղախանյանը, Արամ Մարտիրոսյանը, Էմին, Էրիկ Կարապետյանը, Սիրուշոն, Արամեն Պետրին և այլ հայտնի աստղեր։ Էրիկը չի կարողացել զսպել իրեն և արտասվել է երգելիս։ Վերջինս հրապարակել է համերգի ցոլովակ, որ ինքից գրել է։ Դեռ 2014-ին դու ինձ խոստացել էիր այս երգը երգել մեր հարսանիքին, բայց երգը այդ օրը հնչեց առանց քեզ, իսկ քո ծննդյան օրը քեզ համար, ախպերս, Հայկոս, գրել է Էրիկը։ Հավելենք, որ երեկոյի ընթացքում խոսքով էր հանդես եկել նաև Հայկոյի որդին Արմանը։ Նրա մասնակցությամբ նկարահանվել է Հայկոյի հայտնի տեսանյութ պատկամի շարունակությունը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։